Փաշինյանն ասում է, որ թոշակները բարձրացնեք, չեն իմանա ինչի վրա Հա, ծախսեն։ էդ է, կարող չի, գիտեք, հա, այնքան շատ է, ինչ եք, ինչ անեք։ Համաձայն եք նրա այդ մտքի հետ, որ դուք ծախսելու տեղ չունեք ու ծախսելու ձևը Չէ, ոնց եմ համաձայն, այ բալա։ Ես ոնց եմ համաձայն, տես, ասում եմ, ասում եմ կնան չի արիկիր։ Բալա, սա ամիսը կնան չեմ բռնելու հոտ է, դու խորովածան ես հոտ ես, ինձ պետք չի ամիսը 2 կիլո մես։ Կարելի չի, հիվանդ կնեք եմ։ 30,000-ով եթե մարդը ապրում է, դա գոյատևելու համար է, այդ թոշակ չի։ Թոշակ էր սովետի վաղտ, որ պերևառոտ արին, այն վաղտ առնում էին 120 ռուբլի, 120 ռուբլով մի թոշակ առնում կարար իր գերդաստանը պահել։ Իսկ հիմա ոչ մի ձևի։ Ինչ փող է 30,000 ռուբլի։ 30,000 դրամ ավելի ճիշտ, ինչ փող է вообще։ Փող չի դա։ Այդ Բոշեն իմացավ ինչի վրա ծախսի, մենք չիմացանք, ժողովուրդը չիմացավ։ Սոված շունը միլիոնը գրպան մեջ մանա գալիս, հիմա ինքը իմացա միլիոնի ծախսելը, մենք չիմացանք։ Ես թոշակ չեմ ստանում, բայց իրոք թոշակառուների համար շատ դժվար է։ Տուն կա, երկու թոշակ է ստանում։ Ինքը կոմունալ փակի, ինքը իրա դեղերը առնի, նենց չի, որ ամեն մի դեղ թոշակառուների համար անվճար է։ Ամեն մի ստից դեղը ցավ տամ, շատ թանկ է։ Այդ խեղճ թոշակառուն ո՞ր անի, կոմունալը փակի, իրա դեղը առնի, ասենք թոռնիկ ա, ծոռնիկ ա, ինչ որ մի հյուր էլ գնում ես, այն որ ասում ա գումար ա, որ գնում, այս խեղճ թոշակառուն ո՞ր մեկն անի։ Իմ թոշակս թող ես ստանամ, ես իմանամ ինչ եմ անելու։ Վաղը հարսանիք եմ գնում, վաղը թաղում ա լինելու, իմ ջիբս փող չպիտի լինի, որ ես գնամ այդ թաղումին գրեեմ կամ հարսանիքին մի հատ նվեր առնեմ տանեմ։ Համաձայն եք նրա այն մտքի հետ, որ դուք ծախսելու տեղ չունեք ու ծախսելու ձևը չգիտեք։ Քիչ ծախսելու տեղ ունեմ։ Շատ տեղ ունեմ ծախսելու։ Ինքը պիտի ինձ ասի, թե ես ոնց պիտի ծախսեմ, ինչ պիտի անեմ։ Ձևը չգիտեք։ Ես վերջում տելևիզոր ավել եմ լսում, ասում է 65 տարեկանին ինչ թոշակ տանք, թող ինքը բիզնես լինի, 75 տարեկանից հետո թոշակ տամ։ Բայց ես եմ արդեն բիզերաց, հələ բայց 64 էլ չկա։ Ես եմ բիզերաց, արդեն մեռնում եմ, ճար չկա, է քայլում եմ։ Որպեսզի կողքի հարևանը չուրախանա, քայլում եմ, ինձ սպնել ա, անասուն եմ պահում, բայց էլ չեմ կարող։ Չէ, կարող ա գիմես, թե այն առաջվա 25-30 տարեկանն ենք, չէ։ Այսինքն, եթե ձեր թոշակը բարձրացնի, դուք ծախսելու ձևը չգիտեք։ Ճիշտ ասեմ։ Խե չեմ գիտում, շատ լավ էլ գիտում եմ։ Հետո նսկեսած սրկելու եմ, լավ մինակ ինքը թոշակը տա։ Մայն ատե ժամանակին ասում, 65 տարեկան թոշակ չեմ տա, ինձ եկալ է թոշակը ինելու, չգնալ բա 75 տարեկանին տա։ Ասում ա բիզնես դիր։ Դե դառնա բիզնես, լի անասուն պահալ եմ շտացրալ, ուրիշին վարկը տրամադրալ ես, չէ, ես իմ անասունս ծախում եմ, կամաց-կամաց պատը տյնում։ Ասում ա 20% բանի թոշակը վելեցրալ է։ Քնալ պետք եմ ես իր հետ էս հաղունող հիմա խանութում 600 դրամ ա։ Պիտի ընդերից առնեմ, որ դրանից մի 200 գրամ կամ 100 գրամ ինձ դրա բան կա։ Դե 1300 դրամից տամ էլ ինչ դեք առնում։ Բաները խանութում 1700 է, բայց անհենց 1400։ Խեմ ընդերից առնում։ Տնից կառնեմ, էլի։ Ինչ այդ թոշակը վերացնել, հա, դա խարդախություն ա, մեկը մտել է այդ ճյուղը, ուզում է այդ ճյուղը ու հարստանա։ Իբ թե թոշակը ինչքան է, որ հիմա ծախսելու տեղ էլ չունենաք։ Երևի ուրիշ իմաստով է ասել, այսինքն, իմաստով է ասել։ Հա, եթե ուղիղ իմաստով ասած սխալ է։ Ուրեմն թող թոշակները բարձրացնի այդ դեպքում։ Ասում է, որ բարձրացնենք, ծախսելու տեղ չգիտեն, չեն իմանա ինչի վրա ծախսել։ Ինչի՞, չենք կարա գնանք ուրիշ երկրներում մանգանք։ Չենք կարա մեր սոցիալական հարցերում լուծենք մեր սոցիալական խնդիրները։ Չենք կարող։ Տեսնում եք։ Ներողություն, շատ հիմար արտահայտություն է։ Շատ հիմար արտահայտություն է։ Հիմա ասում է, պիտի սա գնաք այն բանով աշխատեք, էլի։ Թոշակս բարձրացու 20 դրամ տուր, այն դրսում նոր խաղող է, խաղող եկալ է։ Ես պիտի քեմ, եթե մոտս փող չունի, ինչով պիտի առնեի։